Տիր Մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ, այսօր Տիր Մեդիայի հատուկ հյուրն է անկախ Ուկրաինայի Հայաստանում առաջին արտակարգ եւ լիազոր դեսպան Օլեքսանդր Բոշկոն։ Բարև ձեզ, պարոն դեսպան, շնորհակալություն, որ ժամանակ հատկացրեցիք այսօրվա մեր հատուկ հարցազրույցի համար։ Պարոն դեսպան, անցնենք միանգամից մեր հարցերին։ Նախ ասեմ, որ շատ մեծ հետաքրքրություն է առաջացրել մեր հետևորդների շրջանակում այս հարցազրույցը եւ ունենք նաեւ հարցեր, որոնք ուղղվել են մեր Edge-ի YouTube-յան ալիքի հետևորդներից։ Առաջին հարցը, պարոն դեսպան, ինչպես եք գնահատում այսօրվա ներկայիս վիճակը Ուկրաինայում։ Դե հիմա պատերազմը, շատ դժան, Ռուսաստանը հարձակվել է Ուկրաինայի վրա, ինչպես մենք բոլորս գիտենք, դա երևի վերջին 50 տարվա ընթացքում դա ամենամեծ պատերազմն էր Եվրոպայում, և ավելի ճիշտ դա լինի, եթե ասեմ, որ դա ոչ միայն Ռուսաստանի և Ուկրաինայի միջև, այլ ընդհանրապես Ռուսաստանի կողմից պատերազմը ամբողջ աշխարհի դեմ, որովհետև վերջ-վերջո այս պատերազմից շատ բաներում կախված է մեր բոլորի սապագան, և ոչ միայն Ուկրաինայի, այլ նաև նախկին Սովետական Միության Հանրապետությունների, հիմա անկախ Հանրապետություններից, և Եվրոպայի ճակատագիրը էլի, նույնպես կարող ենք ասել, որովհետև Ռուսաստանը ուզում է վերանայել համակարգը, որը ձևավորվել է վերջին 60-70 տարիների ընթացքում Եվրոպայում, և դա է հիմնական պատճառը, որ Ռուսաստանը սկսել է այդ պատերազմը։ Պարոն Բոշկո, որպես փորձառու դիվանագետ, ինչպես եք դուք ինչպես կմեկնաբանեք Ուկրաինայի դաշնակից երկրների դիրքորոշումը այս պատերազմում և ինչպես նրանց գործունեությունը կգնահատեք։ Ինչ խոսք, մենք շատ բարձր են գնահատում, որովհետև հնարավոր չի համամատել մեր բանակի ուժը և Ռուսաստանի բանակի ուժը, Ռուսաստանը, որ ասում է, որ իր բանակը դա աշխարհում համար երկրորդ բանակն է, և իր պոտենցիալով, զենքերով, մարդկային ռեսուրսով, և Ուկրաինայի, անկախ Ուկրաինայի, իհարկե, զորքը անհամեմատ փոքր է, և իհարկե հնարավոր չէր լինի, որ մենք կարող ենք դիմադրել այնպես, ինչպես հիմա ենք դիմադրում, եթե մենք չստանայինք օգնությունը Արևմտյան Եվրոպայից, Ամերիկայից և օժանդակությունը, և ոչ միայն զենքով, այլ տնտեսապես, ֆինանսներով, որովհետև վերջ-վերջո բոլորը համաձված են, որ Ուկրաինան արդար է, և բոլորը գիտեն, ինչի համար է սկսել Պուտինը այս պատերազմը Ուկրաինայի դեմ, որովհետև ուզում է վերստեղծի նախկին Սովետական Միությունը, այսինքն վերանայի այդ ամբողջ համաշխարհային համակարգը, դրա համար բոլոր նորմալ երկրներ որոշել են օժանդակել մեզ, և մենք շատ շնորհակալ ենք դրանց։ Պարոն դեսպան, հատկապես վերջին օրերին արևմտյան դաշնակիցների, Ուկրաինայի արևմտյան դաշնակիցների դիրքորոշումը բավականին կոշտ է և հստակ։ Այսօր Մեծ Բրիտանիայի արտաքին հարցերով արտաքին գործերի պետական քարտուղար Էլիզաբեթ Թրասի պատմական ելույթը
կարդացին եւ այնտեղ խոսք է գնում, որ նոր դարաշրջան եւ անվտանգության նոր հայեցակարգ պետք է որդեգրի Եվրոպան։ Իր խոսքում Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի պետքարտուղարը ձեզ կրկնեց, ասելով, որ սա Ուկրաինայի պատերազմը չէ միայն, սա մեր պատերազմն է, մեր բոլորիս պատերազմն է։ Եվ եթե նախկինում արևմտյան գործընկերների հռետորաբանության մեջ գերակշռում էր հուսափել ամեն ձևով Ռուսաստանի հետ ուղիղ կոնֆլիկտից, վերջին օրերին թե Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարը եւ թե Մեծ Բրիտանիայի ղեկավարությունը հասկացնել տվեցին, որ պատրաստ են Ռուսաստանին, եթե նա անցնի չափը եւ դիմի ավելի մեծ արկածախնդրությունների, Ռուսաստանի հետ մտնել ուղիղ կոնֆլիկտի մեջ եւ ամեն ինչ անելու, որպեսզի Ռուսաստանը պարտվի եւ Ուկրաինան գաղթի։ Դուք ինչ տպավորություններ ունեք այս ամենի հետ կապված խնդրեմ։ Դա շատ կարևոր որոշումն է Մեծ Բրիտանիայի կողմից եւ իհարկե մենք շատ բարձր ենք գնահատում եւ բոլորս գիտենք դրա մասին, արդեն մենք վկայենք եղել, ինչպես եկել է Բրիտանիա վարչապետն եկել Ուկրաինան, դուք լավ գիտեք, ինչ հանդիպում է ունեցել, ինչ պայմանավորվածություններին են հասել Ուկրաինայի օրչության, Ուկրաինայի կառավարության եւ Բրիտանիայի կառավարության միջեւ, բայց հիմա ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի նոր թարմ, այսպես պաստին, որ այսօր Բունդեստագը, Գերմանիայի Բունդեստագը որոշում է ընդունել, որպեսզի մատակարարի ցանր հրտանին Ուկրաինային, մինչև հիմա այդպիսի որոշում չի եղել, եւ ընդհանրապես Գերմանիան կուսակվում էր նմանքելի գնալ, որովհետեւ շատ էր կապված եւ շատ էր կապված մինչև հիմա Ռուսաստանի հետ, այսօր Եվրոպարլամենտում ելույթ ունեցել մեր պատգամավորներից մեկը, որտեղ նա ուղղակի բաց տեքստով է ասել, որ Գերմանիան այս 30 տարվա ընթացքում սովորեցնում էր Ուկրաինային, ինչպես պետք է ապրի Ուկրաինան, բայց նույն ժամանակ նա մատակարարում է ֆաշիզմը, չնայած դեմ էր ֆաշիզմի դեմ, բայց այնուամենայնիվ առնելով Ռուսաստանից գազը, նավթը, պաստորեն ֆինանսավորում էր նոր եվրոպական ֆաշիզմը ի դեմս Պուտինի, Ռուսաստանի բռնակալի, որպեսզի նա հնարավորություն ունենա վերջիվերջո զորանա եւ հարձակվի սկզբից, ինչպես մենք գիտենք, Վրաստանի վրա, հետո հենց Ռուսաստանի թույլտվությամբ սկսվել է Ղարաբաղի պատերազմը, դուք լավ գիտեք, որովհետև առանց Ռուսաստանի թույլտվությամբ դժվար է Ադրբեջանի համարձակվել, արձակվել Հայաստանի վրա, եւ ահա հիմա նա որոշել է, որ իբր թե իրեն ամեն ինչ թույլ է տրված, եւ նա վստահ էր, որ Արևմուտքի կոմից ոչ մի պատիժ չի լինի, եւ հարձակվել է Ուկրաինայի վրա, եւ հատկապես այդ շատ պայծառ է այդ օրինակը, որ Գերմանիան վերջիվերջո երբոր նա տեսել է ընդհանրապես ինչ է կատարվում եւ ինչ է անում Ռուսաստանը այս պատերազմի ընթացքում, դա բավական է ասել այն սոսկալի օրինակներ, որոնց մենք բոլորս գիտենք, եւ ինչ էր կատարում ռուսական զորքը, ինչ էր անում ռուսական զինվորները իր գրաված քաղաքներում եւ գյուղերում, բռնաբարությունները, սպանությունները խաղաղ մարդկանց, կամ եթե վերցնենք բնակելի շենքերի ռմբակոծումը, իհարկե ամեն մի նորմալ մարդ
ամեն մի նորմալ պետություն երկիր ինքը կհասկանա, որ դա սոսկալի ինչ որ գործողությունը ոչ միայն տվյալ դեպքում Ուկրաինայի դեմ, այլ ընդհանրապես ամբողջ մարդկության դեմ, դրա համար այդ որոշումը արևմտյան երկրների, թե Բրիտանիայի, թե ուրիշ երկրների, մանավանդ աջակցությունը Ամերիկայի, մեզ համար դա շատ կարևոր է, և դա ինչ նշանակում, դա նշանակում է, որ ոչ ոք արդեն համաձայն չի ընդունել Ռուսաստանի նման քայլեր և պատրաստ են վերջ տալ այդ Ռուսաստանի քաղաքականությանը, որպեսզի իրոք կարգի բերել Ռուսաստանին, ստիպել հարկել և մարդու երևանքները և համաշխարհային համակարգը, այն բոլոր օրենքները, այն բոլոր համաձայնությունները, պայմանագրերը, որ ստորագրել է հենց ինքը Ռուսաստանը, որովհետև մենք բոլորս գիտենք, որ և հույս ունենք, որ Ռուսաստանի հետ մենք մի մեծ պայմանագիր ունենք, որտեղ Ռուսաստանը խոստանում էր, որ նա պետք է հարկի անձեռնմխելիությունը մեջ առանցքային ամբողջականությունը, այո, ամբողջականությունը, բայց այս ամբողջը նա հաղթել է, եւ իհարկե դա այնքան ակնհայտ է, որ նույնիսկ Գերմանիան, որ մինչև վերջ նա հետաձգում էր, չէ, իր որոշումը օժանդակել Ուկրաինայի զենքերով, վերջ-վերջո այսօր Բունդեստագը այդպիսի որոշում է ընդունել։ Պարոն Դեսպան, ձեր խոսքում խոսեցիք ռուսական կողմի կատարած ռազմական հանցագործությունների, պատերազմական հանցագործությունների մասին, այդ գործողությունները այժմ քննվում են որպես ցեղասպանություն, և այսօր պարզ դարձավ ցենզորներ կայքի տարածած տեղեկատվության համաձայն, որ Կանադայի խորհրդարանը ճանաչել է արդեն իսկ այլ գործողությունները որպես ցեղասպանության ակտ։ Ինչ ընթացք ունենա այս հարցը ըստ ձեզ։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ երբ Պուտինը սկսել է պատերազմը Ուկրաինայի դեմ, մոսկովյան գործակալություններից մեկը հայտարարել է Մինյուտ, որը կոչում էր, ինչպես Ռուսաստանը պետք է վարվի Ուկրաինայի հետ. Եվ այդ նյութում ուղղակի ուղիղ տեքստով գրված էր, որ ուկրաինական ազգը չպետք է գոյություն ունենա, ընդհանրապես ուկրաինացի չպետք է լինի, չեն ասում Ուկրաինայի մասին որպես անկախ հանրապետություն, և հենց այդպիսի ուղղությունը, որ այդ պաստաթուղթը ուղղությունը պաստորեն տվել այն հանցագործություններին, որոնք արդեն գործել են ռուսական զորքերը Բուչայում, Իրպենիում, Կիևի արվարձաններից շատ մեկում, և դա մի տեսակ գաղապարախոսական հիմքն էր ռուսների համար Ուկրաինայի վերաբերյալ, այսինքն հատուկ եկել են ոչ միայն որպեսի ասենք դարձնի Ուկրաինան Ռուսաստանի մարզ, այլ ընդհանրապես ոչնչացնի ուկրաինացիներին որպես ազգ, դրա համար իմ կարծիքով այդ հիմքը արդեն թույլ է տալիս եզրակացացնել, որ իրոք այդ ձևի հանցագործությունները արդեն կարելի է և ցեղասպանություն անանել, և մարդկության դեմ այո հանցագործությունը, դրա համար երևի այդ փաստերը հիմք են տվել
Կանադայի պարլամենտին, որպեսզի նման որոշում իրենք ընդունեն։ Բացի դրանից, իհարկե, մենք բաց ենք, մենք ընդունում ենք բազմաթիվ պատվիրակություններ, որոնք գալիս են, որպեսզի համաձայնեն, ինչ էին անում ռուս զավթիչները ուկրաինական հողերում։ Եվ ցավոք սրտի, բացի դրանից, որ իրենք կայքայում են մեր ինֆրաստրուկտուրան, դա էլ կարելի է կիսով չափ հասկանալ, որովհետև պատերազմը, բայց ինչու են խփում իրեն բնակելի շենքերին, ինչու են սպանում խաղաղ բնակիչներին, և ինչն է հետաքրքիր, որ երբ որ հիմա արդեն սկսում են հետազոտել, ինչ է կատարվում այնտեղ Բուչայում և Իրպենում, հատկապես իրենց համար մեծ հետակրկրություն էր սպանել ուկրաինարենի ուսուցիչներին, դիպրոցների ուսուցիչներին, այսինքն ուղղակի սարսափում ես, այդ որ դարում են ապրում, այսպես ասած, թե դա միջին դարն է, երբ որ այդ խավարի ներկայացուցիչները գալիս են մի ուրիշ երկիր և արդեն սպանում են այդեղ ամեն ինչ, ամեն մի լուսավոր բան, որպեսզի ոչնչացնեն ոչ միայն երկիրը, տնտեսությունը, այնալև գիտելիքները, այնալև սերը դեպի ադմարդկած, դեպի իրենց մայրենի լեզուն, դեպի իրենց երկիրը, ու ակի ստարսապում ես, երբ որ հանդիպում ես նման պաստերի հետ։ Պարոն Բոշկո, դուք նշեցիք ձեր խոսքում, այո, ինչ բարբարոսական գործողություններ են տեղի ունեցել, շատ փորձագետներ նշում են, որ ռուսական կարսությունը իր պատմության ընթացքում մշտապես այս ոճով է ցավոք սրտի պատերազմել, չի պահպանել պատերազմական որևէ կանոն, և իրենց տխրահրճակ, այսպես գաղափարախոսներից ռուսական կայսության դուգին ազգանունով մարդը ասում է, որ դա կանոն է, և պատերազմի ժամանակ հաղթող կողմը կարող է վարվել իր գրաված թե տարածքի, թե այդ տարածքում գտնվող մարդկանց, կանանց երեխաների հետ, ինչպես ցանկանա, դա նրանց սեփականությունն է։ Իհարկե սա ցինիզմի և անմարդկայնության բացառիկ դրսևորում է, համաձայն եմ ձեզ հետ, սակայն մենք որպես ցեղասպանություն ապրած ազգ, հայ ազգը որպես ցեղասպանություն ապրած ազգ, նմանություններ է տեսնում այսօր, և նույն իրենց ձեր նշած այսպես հռչակագիրը, որ Ուկրաինան որպես ազգություն պետք է ոչնչացվի, որպեսզի չլինի այլևս խնդիրներ, չլինի անկախության հարց, ինքնիշխանության հարց Ուկրաինայի պետության, մենք շատ քաջատեղյակ ենք, որ նման մոտեցում ունեցել են և թուրքերը, երիտ թուրքերը, ասելով, որ չլինի հայ, չլինի նաև հայկական հարց։ Այս տեսակետից ինչպես կգնահատեք պատմական իրողությունների կրկնությունը, կարող ենք այսօր նմանություններ տեսնել գործելավորի մեջ խնդրել։ Իհարկե, գիտեք ինչ, ես շատ եմ կարտացել հայոց ցեղասպանության մասին, դու գիտեք, շատ եմ գրել, Կոմիտասի մասին մի գիրք եմ թարգմանել, էլի մի շարք հոդվածներ եմ գրել ցեղասպանու հայոց, հայ ժողովրդի ցեղասպանության մասին, բազմաթիվ ելույթներ եմ ունեցել թե Ուկրաինայում, թե այստեղ Հայաստանում, այդ առիթով, այդ թխուր առիթով, բայց այդ բոլորը ես գիտեի գրականությունից։ Իհարկե էլ ինձ պատմում էին իմ հայ ընկերները, իմ սերունդի ավելի մեծերից էլի լսել են նման պատմություններ, և դա մի տեսակ ոնց որ վավերագրականն է այդ նյութը, հասկանում եք, բայց երբ որ նման
վայրանություններ հանդիպում ես քո մարզում, իսկ ես Կիևից եմ, չէ՞։ Մանավան այդտեղ, որտեղ այդ քաղաքներում, որտեղ դու եղել ես, այդ մարդկանց հետ, որոնց չնաչում ես, իսկ ես գրողների միության Ուկրաինայի, գրողների միության անդամ եմ, ինչպես նաև Հայաստանի գրողների միության պատվավոր անդամ եմ, եւ Իրպեն քաղաքում, այսինքն Բուչա եւ Կողքը, էլ Իրպեն քաղաքն է, մի Գողտրիկ, մի Սիրուն քաղաքն է, մենք ունեցել ենք եւ մինչեւ հիմա ունենք ստեղծագործական տունը, գրողների միության ստեղծագործական։ Եվ այնտեղ այդ բոլոր տարածքներում նման վայրանություններ են կատարվում, հասկանում եք, եւ սպանել են այն մարդկանց, որոնց դու ճանաչում ես, ուղղակի սրսափում ես, ուղղակի լրիվ ուրիշ ձևի ես ընդունում, որովհետեւ դա քեզ է վերաբերվում անմիջապես, որովհետեւ երբ որ մենք այո ցեղասպանության ենք խոսում, եւ գնում ենք համալիր երկրպագնել գլու, որպեսզի հարգանքի տուրքը մատուցենք, այո, այդ զողարի հիշատակին, ապա դա ոնց որ ռեալ բան է, բայց քեզ չի դիպչում, հասկանում եք։ Եվ միշտ կարծել ենք, թե այլևս երբ որ հայերն են այդ գնում են ցահիկ դնելու, ես իրենց շատ եմ հասկանում, որովհետև վերջի վերջո այդ ցավը փոխարինվում է հորից դեպի որդին կամ աղջկան, իսկ պապերից միջև ուրեմն թորնիկները, դա կենտանի է ամբոշը, բայց ինձ համար, ուկրաինացու համար, չնայած ես հայագետ եմ, եմ որ շատ խոր եմ զգում, բայց այնուամենայնիվ, էլի եթե տեսնում ես, հանդիպում ես նման մի բան քո հողերում, նույնիսկ մտածում ես, որ դա անցյալն է, ախր դա 20-րդ դարի սկիզբն էր, երևի ժողովուրդները փոխվել են դեպի լավը, չէ, չնայած հետո, ինչպես Հիտլերն է ասել, չէ, ով է հիշում հիմա հայոց ցեղասպանության մասին, եւ նորից բարբարոսություն է, եւ հիմա էլի մենք նման բարբարոսություն ենք հանդիպում, դա ուղղակի ստիպում է քեզ մտածել, ինչու է այդպես, երևի մարդկությունը մինչև հիմա դաս չի կաղել, որ թույլ է տարից, որ նման երկրներ լինեն, չէ, եւ դա շատ տխուր է դառնում ուղղակի քեզ համար, որովհետեւ վերջի վերջո մտածում ես, որ ախր մարդիկ պետք է դեպի լավը ձգտեն, եւ այդ ամբողջ մշակույթը, գրականությունը, որ հիշեցնում է քեզ այդ բարբարոսությունների մասին, ապա ոնց որ աշխատում է, որ լավացնի մարդկանց, բայց չի լավանում մարդկությունը, ես իհարկե առանձին երևույթների մասին եմ խոսում, եւ իհարկե դա տեղի կտալիս, որ շատ լավ մտածես, ինչու է այդպես, երևի մենք բոլորս, թե հայերը, թե ուկրաինացիները քիչ ենք պայքարում դրա մասին, քիչ ենք աշխատում այդ ուղությամբ, որպեսզի կանգնեցնենք նման երևույթներ, թույլ չտանք, որ նման երևույթներ նորից լինեն, դրա համար էլի այդ երևույթը, որ հիմա մենք ունենք, իսկ ինչ է կատարվում, մենք դեռ չգիտենք մինչև վերջ, ինչ է կատարվում, ասենք Խարկովի մոտերքներում, Դոնեցկի մարզերում, Մարիուպոլ քաղաքում, Սոսկալիե, Ջենջել, ամբողջ քաղաքը Ջենջել,
Հանուն ինչի։ Հանուն, որ իբր թե ուզում է վերստեղծի ինչ որ միությունը, որ արդեն անցած գնացած է, որ երբեք չի վերադառնալու, երբեք, բայց էլի նման մարդիկ կան, բացի դրանից իրենք ղեկավարներ են, մեզ երկրների ղեկավարներ են, ինչպես են թույլ տվել մարդկությունը ամբողջ, մեր աշխարհը, մակը վերջի վերջո, որ նման երևույթներ կրկնվեն, և ոչ թե Աֆրիկայում, ինչպես մենք գիտենք, որ էլի ոչ վաղուց ժամանակ էլի նման բաներ են եղել Աֆրիկայում, բայց դա իբր թե Աֆրիկան, բայց ահա քեզ դա Ռուսաստանն է, որ իբր թե Հայաստանում, որպեսզի ասեն, որ մարդը լավ կրտված է, առաջ ասում են, որ նա ռուսական կրտություն ունի. Ահա ձեր ռուսական կրտությունը, ահա որտեղ է տանում ռուսական կրտությունը, և ռուսական լեզուն, ռուսական դպրոցները, ահա սա է ձեր դպրոցը, ահա քեզ, դրա համար իհարկե շատ սոսկալի է, և շատ բաների մասին ես մտածում, շատ տխուր է ուղղակի, երբ որ սկսում ես մտածել դրա մասին։ Պարոն Բոշկո, որպես հայ մարդ, ասեմ, որ բոլոր գիտակից հայերս մեծ ցավ ենք ապրում այսօր կատարվելիքի համար Ուկրաինայի ժողովրդի հետ և Ուկրաինայի պետության հետ, ասեմ, որ բոլորս մեր մեղավորությունը իմ կարծիքով նույնպես ունենք, որ կրկնվում է նման երևույթներ, և ինչպես ձեր խոսքում ճիշտ նշեցիք, այո, այսօր Եվրոպայում տեղի ունենում մի պատերազմ, որը նույնիսկ ամիսներ առաջ չենք կարող պատկերացնել ամենաբարդ երազներում, և պետք է անպայման չլռենք և անենք մեզնից կախված ամենը, որպեսզի վերջնական կործանվի չարիքի և ավտորիտարիզմի այդ կայսրությունը, այլապես ոչ մի տեղ աշխարհում չենք ունենա ապահովության և բարեկեցության որևէ երաշխիքներ։ Պարոն Դեսպան, այժմ գանք տարածաշրջանի վերաբերող հարցերին, հասկանում ենք, որ Ուկրաինայի բանակը պատերազմում հաղթանակից հետո տարածաշրջանային լուրջ խաղացող է դառնալու և հաշվի է առնելու ուկրաինական պետության գործոնը տարածաշրջանում։ Այս համատեքստում ինչ ընդհանուր շահեր կարող ենք տեսնել հայ-ուկրաինական հարաբերություններում, և երկրորդ մասով ինչ մրցակցություն և հակադրություններ Ուկրաինայի և Թուրքիայի միջև որպես սև ծովի ապամերձ երկրներ, խնդրեմ ձեր մեկնաբանությունները։ Գիտեք ինչ, էլի, այո, հիմա շատ թեժ պատերազմ է գնում, դու գիտեք, մարդիկ զոհվում են, կորցնում են իրենց տները, ստիպված են լեկել իրենց հայրենիքը, ես էլ եմ կնոջի ձետ, մենք դուրս ենք եկել Կիևից, որովհետև կինս հիվանդ էր և չէր կարող իջնել ռմբակոծությունների ժամանակ, իջնել ներքև ընկնվել մետրոյում, դրա համար մեր աղջիկները ստիպել են մեզ, որ մենք հեռանանք մեր հարազատ քաղաքից, որին մենք շատ ենք սիրում և անհետաց մտածում ենք, երբ պետք է վերադառնանք մեր բնակարան, մեր քաղաք, սիրուն Կիևը։ Միլիոնավոր մարդիկ են դուրս եկել Ուկրաինայից, ասեմ, որ մոտ 5 միլիոն, 4 միլիոն դա Եվրոպայում, բացի դրանից Ռուսաստանը, էլի նայեք, մի փաստի, Ռուսաստանը զորով տեղափոխում է Դոնբասից մարդկանց Ռուսաստան, բացի դրանից, որ քայքայում է մեր գործարանները, նա մեզնից խլում է մեզ մարդկանց և տեղափոխում է, որպեսզի իրենք աշխատեն Ռուսաստանի համար, դա էլի հանցանքը մարդկության դեմ, բայց չնայած այդ թեժ մարդերի, որ հիմա
գնում են թե Դոնբասում, թե Խարկովի մոտ, թե Խերսոնի մոտ, էլի մարդիկ մտածում են ապագայի մասին։ Եվ մենք շատ շնորհակալ ենք միջազգային հասարակությանը, որը այդպիսի շատ կարևոր քայլերը գործում այդ ուղղությամբ։ Դուք գիտեք, որ արդեն Եվրամիության խորհուրդը որոշում է ընդունել, որպեսզի մենք կարող ենք առանց մակսատուրքի ու մեջ արտադրանքը փոխանցել Եվրոպան։ Դա մեծ բան է։ Արդեն Եվրոպայում ժողովուրդը, երկրները, երկրների ղեկավարները հավաքում են և մտածում են, ինչպիսի պետք է լինի Ուկրաինան, իհարկե հաղթանակից հետո, երբ որ մենք հաղթենք այս պատերազմում և վթարենք Ուկրաինայից ռուսական զավթիչներին։ Եվ մենք իհարկե մտածում ենք, որ և դա էլ այդպես կլինի, որ Ուկրաինան լրիվ ուրիշ կլինի։ Եվ ոչ միայն Ուկրաինան, որովհետև ինչ էր կատարվում այս ամբողջ 30 տարիների ընթացքում, որ մենք ձեզ հետ ենք միասին սկզբից հանդես էին գալիս որպես ԱՊՀ երկրներ, հիմա փորձել ենք դուրս գալ այդ զոնայից, բայց Պուտինը որոշել է ետ վերադարձնել մեզ, իսկ Հայաստանը դերմնում է Ռուսաստանի հետ։ Ռուսաստանն է տելադրում ամբողջ մեր կյանքի պայմանները և տնտեսությանը, ամեն ինչի։ Հարցեր են տալիս մեր երկրների բնակիչները, ինչու է այդպես, ինչու է այդպես գործեր են գնում Հայաստանում, ինչու է այդպես եղել Ուկրաինայում, ինչպես է Ռուսաստանը կարողանում էր առնել մեր ուղղակի փողով առնել մեր քաղաքական գործիչներին և փոխարեն իրենք ծառային մեր ժողովուրդներին իրենց գրպանի համար էին աշխատում, ապրում, չէ, որովհետև Ռուսաստանի կանքն էր այդպեսի, Ռուսաստանի համար ավելի հեշտ էր վարվել այդ քաղաքական գործիչների հետ, որոնք կախված են ֆինանսական տեսակետից Ռուսաստանից։ Դրա համար ուզում եմ հավատալ Աստվածտավոր այդպես լինի, որ պատերազմից հետո խաղի կանոները լրիվ կփոխվեն, ուրիշ տեսակի կյանք կլինի, դատարանը պետք է դատի ըստ օրենքի և ոչ թե որպես փողի, որ կարող ես փոխանցել, որպեսզի քեզ համար հարմար որոշում լինի այնտեղ։ Տնտեսությունը պետք է աշխատի ոչ թե հանուն ինչ-որ ընտանիքի հաշիվներին, այլ ժողովրդի համար։ Եվ մենք ձեզ հետ ապրենք որպես հավասար հարևաններ, նորմալ կյանքով, մեծ Եվրոպայում, Եվրոպայում, որտեղ օրենքը գործում է Պարկ Աստծո։ Եվ հետո մենք բոլորս գնում ենք այդտեղ և զարմանում ենք, այդ ոնց է ստացվել, որ մենք 30 տարվա ընթացքում կարգի չեն կարող բերել մեր երկրները, իսկ գերմանացիները մի 10 տարվա ընթացքում են հասել այդպիսի բարձր մակարդակի Գերմանիայի մեծ պատերազմից հետո։ Դրա համար իհարկե այս պատերազմից հետո 10 տարին շատ ցանր կլինի մեզ համար։ Հաշվարկներ կան, ինչքան են կորցրել մենք և ինչքան փող, ընդհանրապես մեծ գումարներ են հարկավոր, և Պարկ Աստծո,
Համ աշխարհային հասարակությունը հասկանում է, որ դա հարկավոր է անել։ Եվ եթե դա անի, ապա կշահի ոչ միայն Ուկրաինա, որ այդպիսի բարձր գին է տվել դրա համար, այդ խաղաղության համար, այլ կշահի նաև և Հայաստանը, և Ռուսաստանը, և ուրիշ երկրներ։ Ես չգիտեմ Ռուսաստանի մասին, որովհետև էլի այստեղ առանձին խոսակցություն է, որովհետև ասում են, հա, Պուտին է մեղավոր, բայց կներեք, իսկ դուք ռուսները որտեղ եք եղել։ Դուք ախր գովում եք հիմա Պուտինին, որ նա հարձակվել է խաղաղ երկրի վրա, որ ձեր հարևանն է եղել, ասում եք, որ դա իբրտե եղբայրական երկիրն է եղել, բայց ոնց է եղել, որ այդ մարդը հրամանետվել և դուք սկսել եք ձեր հարևաններին սպանել հազարավոր, հարյուրավոր մարդկանց, անմեղ մարդկանց, բռնաբալել աղջիկներին, սոսկալի է, ամոթ չի ձեզ, և դուք դեր համարձակվում եք, որ մենք այստեղ ոչ մի մեղք չունենք, բա ով մեղք ունի։ Ուղղակի մի խոսքով դա շատ դժվար խոսակցություն է, դժվար զրույցը և իհարկե, բայց վերջը պետք է խոսել դրա մասին, պետք է խոսել, որպեսզի և ոչ միայն, հիմա էլի պետք է ընդգծեմ, որ հիմա պատերազմը գնում է պատերազմը, և իհարկե, եթե մենք օգնություն չստանայինք, դժվար է ասենք, կարող ենք դիմակայել, կանգնեցնենք ագրեսորին, բայց հավատում ենք, որ մենք կկանգնացնենք, բացի դրանից կվտարենք մեր երկրից, կազատագրենք և Դոնբասը, և Հրիմը, և կստեղծենք բոլոր պայմանները, որպեսզի մեր երկիրը նոր շունչ ստանա, վերկառուցվի։ Նման բանը ես իհարկե կցանկանայի և Հայաստանին, որ հիմա էլի բավականին ցանդրության մեջ է, որ նա կօգտագործի այդ հնարավորություններից և ուղղակի լուրջ կմտածի իր ապագայի մասին, իր ապագա քայլերի մասին այդ ուղղությամբ։ Պարոն Բոշկով, մենք լիահույս ենք, որ Ուկրաինան կհաղթի այս ազատագրական պատերազմում, և լիահույս ենք, որ համաշխարհային հանրությունը հավաքական արևմուտքը, այո, Մարշալի երկրորդ այսպես պլանով, այսպես կոչենք, կօգնի Ուկրաինային հնարավորինս արագ և լիարժեք վերականգնվել, ինչքան էլ որ պորուսները անգին են և անվերադարձ, մարդկային պորուսների մասին է խոսքը։ Պարոն Դեսպան, ձեր խոսքում նշեցիք, որ նույնիսկ Գերմանիայի պես երկիրը, որ զերծ էր մնում, զուսպ էր իրեն դրսևորում Ուկրաինայի ռազմական օժանդակություն տրամադրելու հարցում, և մինչև որ պատերազմը սկսելը ավելի այսպես զգուշավոր էր Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ, ոչ պատժամիջոցների փաթեթ կիրառելու հարցում, հիմա տեսնում ենք, որ ամբողջ պատերազմի ընթացքում զգուշավոր և շատ այսպես խորամանկ դիրքորոշում ունի Թուրքիան որպես պետություն, նա չի միացել ամբողջական այդ փաթեթներին արևմուտքի կողմից գործադրվող, և ըստ ձեզ Ուկրաինայում քաղաքական շրջանակների կողմից ինչքանով է ընկալվում Թուրքիայի և Ռուսաստանի այսպես քողարկված, թաքնված փոխօգնությունը և այսպես դաշնակցությունը ռուս-թուրքական, կա այդպիսի ընկալում ընդհանրապես Ուկրաինայում, թե ոչ, և եթե կա, ապա ինչ շրջանակների կողմից և ինչ չափով, խնդրեմ։ Դե Թուրքիան աշխատում է օգուտ քաղել այս իրադարձություններից, մենք իհարկե շնորհակալ ենք այդ օգնության համար, որ Թուրքիան ցուցաբերել է Ուկրաինային, և մեզ համար բերել է բայրակներ, բայրակներ, բայրակներ,
Այո, սարքերը, այո։ Բայց ինչքան մենք ենք դրյակ, դա անվճար չի, ճիշտ է, Ուկրաինան վճարում է դրանց դիմաց։ Այսինքն անվճար չի դրամադրվել մեր տեղեկություններով, դուք ինչ։ Իհարկե, իհարկե, ամեն ինչ փողով է, ուղղակի փողով է եւ ուղղակի մենք ոչ ոք չեր աշատում վճարել մեզ, չէ՞։ Դրամար մենք Գերմանիայի մասին խոսում էինք, որ մինչև հիմա դեռ տատանվում էր Գերմանիան մակարարի Ուկրաինայի, ցանր հետանին, թե ոչ։ Իսկ այն ժամանակ, երբ որ պատերազմը սկսել, և մինչև պատերազմը, նա առաջարկել է մեզ համագործակցությունը, Ուկրաինան շահագրգռված էր, որովհետև զգում էինք, որ շուտ թե ուշ Ռուսաստանը պետք է հարձակվի Ուկրաինայի վրա։ Դա համարյա նույն բանն է, ինչպես Հայաստանին, հիշում եք, Ֆրանսիան առաջարկում էր օգնությունը պատերազմի ժամանակ, իսկ Հայաստանը չէր համարձակվում ընդունել։ Ինչու չէր համարձակվում, դուք հիշում եք այդ։ Իհարկե։ Որովհետև Ռուսաստանը թույլ չէր տալիս, չէ՞։ Իհարկե։ Ռուսաստանը էլ դեմ էր, որ Թուրքիան վաճարի բայրակտարներ։ Այո, բայց դրա համար ասում եմ, որ մենք ստացել ենք մեր կողով, ոչ թե ձրի, մենք շնորհակալ ենք Թուրքիին այն ժամանակ։ Բայց որպես պետություն, իհարկե, Թուրքիան աշխատում է օգուտ քաղել այդ իրադարձություններից, և նա աշխատում է հավասար տեղ գրավել Ռուսաստանի և Ուկրաինայի միջև, հավատարիմ նալով իր պատմական արմատներին, մետնեկատի ունել Հրիմը և այդ քաղաքականությունը, որ վարում է Հրիմի վերաբերյալ Թուրքիան, և աշխատալու գտնել իր տեղը այս պատերազմի ժամանակ որպես միջնորդ, բայց այնուամենայնիվ հոգ ստանելով քաղաքականության մասին, հոգ ստանելով իր զարգացման մասին, դա է, այդպես եմ գնահատում ես։ Այնպես ապագան ցույց կտա, ինչպես կլինի ամեն ինչ, և եթե մենք վերադառնանք դեպի հայ-թուրքական հարաբերությունները, ես գիտեմ, որ նման խնդիր կա Հայաստանի առաջ, և շատ լուրջ ձևով պետք է այդ խնդրին վերաբերվել, որովհետև որը չէր զարգացնում իր դիվանագիտությունը, իսկ ես որպես դիվանագետ աշխատում է դեր գործիչների, այսպես ասած, հետ տասնմյակների ընթացքում միասին գնում էին աշխատում և Մոսկվայում, և Մինսկում, ԱՊՀ-ի երկրների շրջանակներում, և պետք է ասեմ, որ ցավոք սրտի լուրջ չէր մտածում հայ դիվանագիտությունը այդ գործի մասին, էդուկացիան մասին, մտածում էր, որ ամեն ինչ լավ կլինի ախր, դա Ռուսաստանն է, մեր եղբայրն է, և ահա ձեզ, բացի դրանից, որ ձեր եղբայրը, ավագ եղբայրը արել է ամբողջ տնտեսությունը հայկական, թողել է ձեզ առանց գազի, չնայած դու կարող եք ստանալ գազ Իրանից, եթե նորմալ գազամուխ կառուցեիք, բացի դրանից փող ստանայիք կանոնավոր այդ գազամուխից, իսկ դուք ամեն ինչ անձնել եք իրեն, ձեր ավակ եղբորին,
Որովհետև անլուրջ վերաբերմունքի պատճառով էր։ Եվ մի տեսակ կմծիծաղով էին վերաբերվում ուկրաինական դիվանագետներին, որովհետև որոնք ոնց որ կռվում էին ռուսների դեմ այդ մեր նիստերի ժամանակ։ Որովհետև մենք մտածում էինք, որ մեր ազգային շահերի մասին։ Գիտեինք, որ հարևանը չի մորանա իր կայսրական անցյալը։ Եվ անպայման շուտ թե ուշ կուզենա վերադարձնել այն, ինչ որ իբր մեզ նվիրել է, այսպես ասած, չնայած մենք ենք ստիպել իրեն, որպեսզի նա Ռուսաստանը գա և չնաչի մեր անկախությունը, թե Հայաստանի, թե Ուկրաինայի։ Մի խոսքով պետք է մտածել դրա մասին, ինչպես մեր անցյալի դասերի, ցավոք սրտի մենք ապրում ենք, շատ ծանր ենք ապրում և երբեմն մեր անցյալը, բայց դասեր չեն կաղում։ Նույն բանը, երբեմն ես նայում եմ, քանի որ հայերեն եմ հասկանում, նայում եմ հայկական ինտերնետը ու ակի սարսափում եմ։ Մարդիկ, ոնց որ եզրակացություններ չեն անում, թե ցեղասպանության, թե սպիտակ ցեղասպանությունից, իսկ այն ինչ որ Ռուսաստանն էր անում մեզ հետ, դա սպիտակ ցեղասպանությունն էր ուղղակի։ Գիշեր ցերեկ դիտում են ռուսական հեռուստատեսությունը, մտնում են երբեմն իմ ընկերների բնակարան Երևանում, միացված է հեռուստատեսությունը ռուսական, որպես ֆոն, չէ, որ այդպիսի սովորություն է, ուզես չուզես միացնում են հեռուստատեսությունը և իսկ այնտեղ անհետադ գիշեր ցերեկ վանում են իրենց ուղեղներ։ Դե որքան ուժեղ մարդ, նա չի կարող դիմանալ, այն պայման այդ ամեն ինչ մտնում է իր ուղեղի մեջ, այդ կեղտը։ Այդ հրեշավոր կարոշ չա մեկ է։ Այդպես։ Եվ հետո դու գարցնում եք իրարից, ինչու է այդպես Հայաստանում, դե ահա ձեզ արդյունքն է, ձեր քաղաքականության և արտաքին քաղաքականության արդյունքն է, և ներքին քաղաքականության արդյունքն է։ Պարոն Դեսպան, ձեր խոսքում հիշեցիք Ռուսաստանի անցյալում կատարած պատերազմների 2014 թվականին Դոնբասում, 2020 թվականին Արցախի պատերազմի և այսօր 2022 թվականին ընթացող պատերազմի մասին, որ արևմուտքի բաց թողումն էր, որ Ռուսաստանը այսպիսի կտի դրսևորումներ, ագրեսիայի դրսևորումներ ունի տարածաշրջանում, կարող ենք ասել, որ ընդհանուր կապ կա 2008 թվականի նաև Վրաստանում տեղ ունեցած պատերազմի և նշված 2014 թվականի Դոնբասի, Կրիմի անեքսիայի 2016 թվականի քարորյա Հայաստանի 20 և 22 թվականի սրանք ընդհանուր շրթայինի մաս են։ Եթե այդպես եք կարծում ձեր մեկնաբանությունը այս տեսակետի համար, խնդրեմ։ Դե, էլի ասեմ, մեր մեծ սխալը Հայաստանի, Ուկրաինայի, կառավարությունների, նախագահների, Ամերիկայի նախագահների, Եվրոպայի ղեկավարների, շորդերների սխալը մտածում էին, որ Ռուսաստանը ուրիշ է։ Ռուսաստանը նույն էր, ինչպես նա եղել է 19-րդ դարում, 20-րդ դարում, Ստալինի ժամանակ, Ստալինից հետո, ուղղակի այս ամբողջը ուտյունը պահպանում էր իր մեջ։ Դա
կարելի անվանել կայսրության հետքն է կամ արտասոլումն է։ Իմիջելոց գիտեք ինչ, երբ որ ես եկել եմ այստեղ որպես դեսպան, ես շատ մտերիմ կապեր ունեի հայ մեծ գրող Հրանտ Մատևոսյանի հետ, շատ մտերիմ էին, ես երեք գիրք եմ թարգմանել ուկրաիներեն լեզվով իր գրածներից, իսկ երբ որ եկել եմ, դա 56-ն էր, Հրանտը ազգային ժողովի պատգամավորն էր, և մենք թեթևակի խոսել ենք իր հետ, և Ռուսաստանի մասին, և նա Հայաստանի մասին, հայերի մասին, և նա այդպիսի բան ասեց, որ զարմացրեց, որ ասում է, հայ ազգը դա կայսրական ազգն, մենք պարտական ենք կայսրությանը, որը փրկել է մեզ և օգնել է մեզ, որ մենք փրկվենք թուրք ետականից։ Հա, ես գիտեմ, ինչ ողբերգություն է ապրել հայ ժողովուրդը, բայց մի տեսակ ինձ տարօրինակ էր դվում, եթե նույնիսկ Հրանտ Մատևոսյանը այդպիսի բարձր ինտելեկտ ունեցող մարդ, անկախությունից հետո, երբ որ Հայաստանը անկախացել է, անկախություն է ձեռք բերել, և շարունակում է մտածել, որ հայերը դա կայսրական ազգն են, այսինքն մենք չենք կարող պոկվել կայսրությունից, ապա ինչ կարելի է խոսել պարս սովորական մարդկանց մասին, հայերի մասին։ Եվ մի գուցե այն ժամանակ ես մտածում էի, կարող է իրոք այս անկախությունը, որ մենք ունեցել ենք, թե Հայաստանում չնայած այնքան արյուն են թափել անկախության Ղարաբաղի համար, թե Ուկրաինայում մենք չենք հասկացել, մենք չենք ընկալել մեզ որպես անկախ ազգ, և երևի հարկավոր է որոշ ժամանակ անցնենք, որպեսի վերջ-վերջո գնահատենք այդ հնարավորությունը, որ վերջ-վերջո մեր ազգը ունեցել է, չնայած և Թումանյանի գրածներում կան, դասականների գրածներում կան, անկախ Հայաստանի մասին, ես նկատի գաղապարի պետական ազգի մասին, բայց պետական ազգը դառնալու համար պարզվում է հարկավոր է անցնել ամեն ինչ, անցնել և փառքի միջով անցնես, պարտության միջով պետք է անցնես, որպեսզի հետո կազմես գինը, անկախության գինը։ Հիշում ենք մեր ընտրությունները, Հայաստանում ես որպես դեսպան բավականին հաճախ եմ տեսել, Ուկրաինայի մասին էլի կարելի ասել, ում ենք ընտրում պատգամավորը, որպես ներկայացնեն ազգը, սրիկաներին է ուգսնում, բոլորս գիտեին կոր սրիկա է, բայց ընտրում են։ Այդ մեջ Դոնեցկի այդ պախանը ոնց է դարել Ուկրաինայի նախագահ, Յանուկովիչի մասին է խոսքը, իսկ որոշ ձեր նախագահների մասին էլի նույն բան կարելի ասել, ախր չեին գիտակցում, հասկանում եք, և չեն կանցել այդ ստուգումը, ստուգարկները չեն հանձնել համապատասխան ձևով, և ահա մեր երիտասարդները զուլալ հոգու մարդիկ են ստիպած են զոհվել
որպեսզի մենք մի բան հասկանանք։ Ծավալի է, դրա համար եկեք չմտածենք հիմա, չխոսենք, որովհետև վերջ-վերջո դա բարդ հարցը, այդ որ դու տվել եք ինձ։ Մենք նման շատ պարզ հարցերին չեն կարող պատասխանել։ Ստուգումների ժամանակ, որովհետև ընտրությունները դա հենց դա ստուգումն է, որքանով ես դու քաղաքացի, որքանով ես դու հայ կամ ուկրաինացին, ահա սեղանի շուրջ մենք սիրում ենք իրար գովել, կենացներ խմել հայ ազգի համար, ուկրաինացի ազգի համար, բայց պարզվում է, որ պետք է քիչ իրար գովել, այլ պետք է մտածել նման պարզ բաների մասին, հասկանում եք, և մտածենք մեր երկրի մասին, մեր պատմության մասին, որովհետև վերջ-վերջո երբեմն մտածում ես, վրցնում ես գիրկը կարդում հայ գրականությունից, ինչպես է եղել Հայաստանի անցյալում այնտեղ, ինչ զգտումներ էին ունեցել հայերային ժամանակ, էլի նույն բանը կարելի ասել ուկրաինացիների մասին, և հիմիկվա մասին ես մտածում, որ ախր քո նախնիները հույս ունեին, որ իրենց թորնիկները խելոքանան, խելքի հասնեն, ստեղծեն այն երկիրը, որի մասին իրենք երազում էին, և հիմա մենք ձեզ հետ ենք այդ թորնիկներ են, և ընտրում ենք ընտրությունների ժամանակ սրիկաներին ենք ընտրում, ամոտ չիմ ես, դա մտացենք դրա մասին, կոսենք դրա մասին, որովհետև մենք հիմա ինչ-որ որոշումներ ենք ընտունում, բայց չենք մտացում, որ այդ որոշումներից կախված կլինի մեր թորնիկների կյանքը, դրա համար ուղղակի կոչեմ անում լուրջ լինենք։ Պարոն Բոշկով, համաձայն եմ ձեր հետ, համակարծիք ենք, որ նման փոքր և պարզ տվացող հարցերում, եթե սխալներ են գործում, գուցե հենց դա է պատճառը, որ այսպիսի մեծ կորուստների և մեծ սարսափելի իրադարձությունների ականատես են դառնում։ Պարոն Դեսպան, կուզեի հիմա անդրադառնայինք այս տեսակ հարցի, Հայաստանում դուք նշեցիք Ռուսաստանի կայսերական այսպես ազդեցության, կարողության հրեշավոր վերաբերյալ, և որ նույնիսկ այսպես բարձր մտավորական համարվող շրջանակներում են մեծ ազդեցություն ունեցել, այսօր որպես ավելի երիտասարդ սերունդի ներկայացուցիչ կարող եմ ասել և փաստացի, դա այդպես է, կա շատ առողջ շրջանակներ և կա ազգային կազմակերպված ծանրակշիռ քաղաքական ուժ, չգիտեմ տեղյակ եք այդ մասին, իդեմս ազգային ժողովրդավարական վեբերի, որ գտնում է պետք է վերջապես Հայաստանը նույնպես դուրս գա ռուսական կայսերական գաղութացումից, և առաջին հանրապետության իրավահաջորդության հիմքով իր անկախությունն ու ինքնիշխանությունը վերստեղծի։ Այս մասին դուք որպես դիվանագետ ինչ տեղեկություններ ունեք Հայաստանի առաջին հանրապետության, մասնավորապես ազգերի լիգայի վերաբերյալ, Հայաստանի և Ադրբեջանի, Արցախի մասով կայացրած որոշման վերաբերյալ, ըստ որի Արցախը և իր հարակից շրջանները գարտմանքը տիրապացիորեն Հայաստանի մաս են կազմում, ուղղակի հնարավոր չի եղել այդ ամեն ինչը պահպանել թուրքական մի կողմից քեմալական և բոլշևիկյան լենինյան բանակի օկուպացիայի պատճառով։
Ինչ է ձեզ հայտնի այս մասին դիճը։ Գիտեք, ես մի քիչ հեռացել եմ այդ հարցերից, որովհետև այս մի քանի երկու ամսվա ընթացքում փոխել եմ արդեն 3-4 երկիր, միշտ որ կապ ունեմ, ես ունեմ ինտերնետի կապը, դրա համար քիչ հնարավորություն ունեմ հետևելու այն, ինչ որ կատարվում է Հայաստանում։ Մի բան ուզում եմ ասել, որ հիացած եմ ձեր երիտասարդության, այերի երիտասարդության, երբ որ ես տեսնում եմ, որ իրենք աշխատում են մասնակցել քաղաքական կյանքին, դա շատ լավ է, շատ լավ է, որովհետև այդպիսի ժամանակ է եղել, որ երիտասարդությունը ոնց որ անտարբեր էր նման հարցերին։ Ես իմ օրինակի մասին կարող եմ ասել, երբեմն, դե մի 5-10 տարի առաջ, դե Կիևում, որ գնում ենք ինչ-որ հավաքին, ապա տեսնում ենք, որ իմ սրունդի մարդիկն, եվ մտացում ես, որ ախր ինչ, միայն ինձ պետք է դա այս ամբողջը, այդ խնդիրը միայն ինձ է հուզում, բա երիտասարդությունը որտեղ է։ Տեսնում եմ, որ նման ըմբռնում, այսինքն, որ հարկավոր է մտածել քաղաքականության մասին և երիտասարդները նույնպես, որովհետև ճիշտ են ասում, երբ որ չես մտածում քաղաքականության մասին, ապա քաղաքականությունն այդպիսին է ստացում, որ հետո ինքնես լինել, հա, հասկանում եմ։ Դրա համար ես ողջունում եմ, և երբ որ տեսնում եմ ինչպես երթ է լինում, հեռուստատեսությամբ իհարկե ինտերնետով դիմում եմ, որովհետև ես 1 տարի չեմ եղել Հայաստանում, հիանում ես երիտասարդության, ընդհանրապես պետք է ասեմ, որ հայ ազգը շատ սիրուն ազգ է, շատ սիրուն, և այդ գենը զգացումը հատկապես երիտասարդների մոտ, այդ ամբողջ ազգի գեղեցկությունը, խելքը, և հիանում ես, բայց հարկավոր է, որ տեսոլիկ չի լինի երիտասարդությունը, հա, տաղանդավոր է շատ, տաղանդավոր է, որովհետև երբ որ նայում ես, տեսնում ես, լսում ես, որ ահա, այնտեղ է մի հայ երիտասարդը արտահայտվել արվեստում կամ սպորտում, ուրախանում ես ուղղակի, բայց հարկավոր է մտածել և հիմիկվա կյանքի մասին, հիմիկա կյանքը ձևավորվում է, իհարկե, քաղաքական կյանքի միջոցով, բայց այդպիսի ժամանակը երբեմն լինում, որ ուղղակի հիաստափում ես քաղաքական գործիչներից, շատերին ճանաչում եմ, շատ արժանի մարդիկ են, բայց շատերը, որ գալիս են այնտեղ, իրեն գալիս են, պարզում է ոչ թե որպեսզի լավացնել կյանքը, այլ որպեսզի կարիերայի համար են գալիս, փողի համար են գալիս, ցավոք սրտի նման բաներ լինում են, դրա համար է հարցը միշտ բարդ է, միշտ բարդ է, ինչպես անել դա, որպեսզի չի լինի տպավորություն, որ քաղաքականությունը դա զուտ պոյի հարցը, չէ, նման գաղապար կա,
Որովհետև տեսնում են այդ նախքին падգամավորը, որ չգիտեմ ինչ է եղել, հետո դարել է падգամավորը, հանկո եւ 4 տարուց թե 5 տարուց հետո արդեն նոր տուն է կառուցել։ Ճարպիկը, հնարամիտ եւ ինչու՞ չէ, օրինակ, որոշ երիտասարդների համար։ Դրա համար նման գաղապարներ կան եւ այդպիսի եւ ուրիշ ձեւի գաղապարներ կան։ Դրա համար դա բարդ խնդիր է եւ ես չեմ կարող, չեմ ուզում հիմա խորանալ այդ հարցի շուր մեջ, որովհետեւ ասում եմ, որ փոքվել եմ մեկ տարով Հայաստանից, երևի շատ բան թողել եմ, մանավանդ ես երկու ամսվա ընթացքում, որովհետև շատ անգամ լինում է այդպես, որ ոչ ինտերնետ ունեմ, ոչ ուրիշ կապ, այդպես է, բայց հույս ունեմ, որ շուտով մենք վերադառնանք տուն, շուտով հնարավորություն ունենամ էլի գալ Հայաստան, հանդիպել իմ գործընկերների հետ, խոսել ուզող հարցերի մասին, եւ այդ թեմայի շուրջ էլի կխոսենք, որ դուք հիմա սկսել եք այդ զրույցը։ Շնորհակալություն, պարոն Դեսպան։ Պարոն Բոշկո, եւ վերջի փոքր հարց կխնդրեի հնարավորինս կարճ պատասխանեք, այ հիմա մենք ապրում ենք տեղեկատվական դարաշրջանում, իրապես ու ձեր խոսքում են նշեցիք, թե ռուսական այդ հեռուստալիքների քարոշությունը ինչ սպիտակ ցեղասպանություն է գործել ԱՊՀ ողջ տարածքում, թերևս ինչին ականատեսենք նաև մենք այսօր Հայաստանում, ինչը տարիներ եղել է նաև Ուկրաինայում, Ուկրաինայում հաջողվում է այս պատերազմի միջոցով ցավոք մեծ կորուստներով ազատվել այդ ամենից եւ գործակալական ռուստրացիա կատարել ընթացս, այ հայ ինչ կարծիք է Ամերիկայի միացյալ նահանգները արդյունքը ինչու չի կարողացել ու չի թե չի ցանկանում ամբողջ ուժով պայքարել այս սպիտակ ցեղասպանության կարողջա մեխանիզմի ոչվացի դեմ մեր երկրներում, քանի որ եթե դա հաջողվեր, մարդիկ ավելի սթափ ռացիոնալ կմտածեին եւ ավելի հեշտ կլիներ թույլ չտալ չարիքի կաշտության այս գործողությունները, խնդրեմ։ Այդտեղ ուրիշ տեսակի խնդիրներ կան, ուրիշ տեսակի, շատ լուրջ, եւ ընդհանրապես մենք հիմա այսպես կոչված ռեգիոնալ խնդիրների մասին ենք խոսում ձեզ հետ, չէ՞, որպես մեր երկրների, ոչ մեզ երկրների ներկայացուցիչներ, բայց մեր մարդկությունը ընդհանրապես կանգնած է շատ լուրջ մարտահրավերների առաջ, շատ լուրջ, եւ կարելի է հասկանալ թե Բայդենին, թե ուրիշ աշխարհի ղեկավարներին, որոնք շատ զգուշաբար են մոտենում մեր հուզող հարցերին, չէ որ մենք ուկրաինացիներս հիաստաված ենք եղել, որ Ամերիկան մի անգամից չէր ազդում Ռուսաստանի վրա, չէր կանգնեցնում Ռուսաստանը, չէր պակում երկինքը Ուկրաինայի վրա, որպեսզի ռուսները չկարողանան ռմբակոսել մեր քաղաքների և գյուղերը, մինչև հիմա ուկրաինական երկինքը բաց է ռուսական ինքնաթիրների, ռմբակոցիչների համար, ցավոք սրտի, բայց վերջ-վերջո տեսնում ենք օգնությունը կամաց-կամաց գալիս է, պարկասո, իսկ այնտեղ շատ լուրջ խնդիրներ են, շատ լուրջ, եվ դու գիտեք, որ
Ամերիկայի ու Չինաստանի միջև, դամ այնտեղ տարբեր խնդիրներ կան։ Ռուսաստանը էլի իր դեմքն է ցույց տվել։ Դա միայն օրինակներ են, որոնք երևում են այսպես կասած։ Իսկ ինչքան աներևելի խնդիրներ կան, որ նույնիսկ մենք չգիտենք։ Դրա համար այս փորձությունը, որ մենք անցնում ենք ձեզ հետ, իսկ Հայաստանը նույնպես անցնում, փառք Աստծո, Աստված տա, որ մենք նորմալ անցնենք, հասկանում ենք, որ երբ որ Ռուսաստանին իր տեղը ցույց տանք, երբ որ սկսենք վերանայել մեր կյանքը, տնտեսական, քաղաքական կյանքը, հումանիտար կյանքը, որովհետև այստեղ էլի բաց թողումներ շատ կան, շատ կան, դրա համար այդ ժամանակը կգա և էլի կպահանջվի մեզնից ամենայն պատասխանատվություն, որ մենք վերջ-վերջը ուշքի գանք, այսպես կասված, որ ահա, այդ հազարավոր մարդիկ, որ զոհվել են, իրենց հիշատակի առաջ մենք պարտական ենք մի գործ անել, նորմալացնի մեր կյանքը, կարգի բերի մեր կյանքը, որպեսզի ամեն մարդ իր տեղը զգա, որ դա իր տեղն է, իր աշխատանքն է, չվախանա, որ իր ապագայի մասին, թոշակի մասին չմտածի, նորմալ համապատասխան և աշխատավարձ ունենա, և թոշակ, էլի չեմ էլ ասում, մեր առողջապահության մասին, մի խոսքով շատ խնդիրներ կան, բայց մեր սրույցում մենք չեր կարող ընդգրկել բոլոր մեր խնդիրները։ Մենք խոսել ենք միայն ամենածավոտ խնդիրների մասին, չգիտեմ, որքանով եմ բարվարարել ես ձեր հարցերին, չնայած կներեք, բայց արդեն ես և հոգնում եմ խոսելու ժամանակ, ես սովոր չեմ շատ երկար խոսելու, մի խոսքով ամպովենք մեր ժամանակը, էլի հանդիպենք, զրուցենք, այո, շատ խոսենք, որովհետև վերջ-վերջո պետք է կահակավարի, նստենք, կահակավարի խոսենք, ոչ թե շատա խոսենք, այլ խոսենք որպես ինչ-որ ճանապարհ անցած մարդիկ, դուք ավելի երիտասարդ եք, բայց էլի փորձ ունեք շատ կարևոր, իսկ ես որպես մարդ, որ ավելի շատ եմ ապրել, էլի կուզնայի իհարկե կիսվել, ասել այն, ինչ-որ ես զգում եմ, կամ ինչպես եմ տեսնում ես, մի խոսքով այդպես է, շատ շնորհակալ եմ ձեզ հնարավորության համար, որ ունեցել եմ այս զրույցը ձեզ հետ, և Աստված պահի Հայաստանը, թող ամեն ինչ լավ լինի, թե Ուկրաինայում, թե Հայաստանում։ Շատ շնորհակալ ենք, պարոն դեսպան, շնորհակալություն շատ կարևոր հարցերի անդրադառնալու համար, հույսով ենք, որ կգա ժամանակ նորից մանրամասն ավելի խոսենք առանձին տարբեր հարցերի շուրջ, այսօր որպես առաջի հարցազրույց շատ հարցեր էին, ձեզնից առանձնապես շնորհակալ ենք, որ բավական մեծ ժամանակ տրամադրեցիք սրա համար, փառք Ուկրաինայի հերոսական ժողովրդին, փառք Ուկրաինայի պետությանը, մեկ անգամ ևս վերջում կրկնեմ, որ Հայաստանում այդ մարդիկ գիտակից շրջանակները կարևորում են և հստակ պատկերացնում, որ այսօր Ուկրաինան այն առաջնագիծն է, որտեղ պայքար է մղվում
ամբողջ քաղաքագիրտ ու առաջադեմ աշխարհի ազատության եւ ժողովրդավարական արժեքների համար։ Պարզ Ուկրաինային ամենայն լավը մաղթում ենք ձեզ անձնապես եւ ձեր ընտանիքին շուտ հաղթանակ լինի եւ դուք կարողանաք վերադառնալ եւ ապահով ապրել ձեր սիրելի հայրենիքում, ձեր ծննդավայրում։ Ստեսություն, շատ շնորհակալություն։ Պարզ հերոսներին։ Պարզ հերոսներին։ Բաժանորդագրվեք Dear Media-ի ալիքին։